Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Ունեմ բոլորիդ, սա թերևս նոր ձևավորված Արցախի հանրային խորհրդի առաջին հանրային քննարկումն է, բայց խոստանում ենք, որ վերջինը չի լինի։ Թեմային անդրադառնալով, թեման շատ արդիական է, որովհետև հատկապես այս ակտիվ քաղաքական շրջանում, նախընտրական շրջանում շատ հաճախ են լինում այդպիսի դրսևորումներ ատելության եւ կարծես թե օրվա իշխանությունների համար Հայաստանի Հանրապետության արդեն հստակ է, որ ձախողումների համար կան հիմնական մեղավորներ եւ այդ մեղավորներից են ազգային ինքնություն կրող տարրերը։ Այո, Արցախն է եւ արցախցիներն են, դա հայ առաքելական եկեղեցին է, դա ազգային կառույցներն են։ Հիմա առանձին ատելության խոսքի դրսևորումների եւ իրավական գնահատականներին անդրադառնալով, այստեղ պետք է լիներ նաեւ Հովհաննես Խուդոյան իրավաբան, փաստաբան եւ ավելի իրավական մասով պետք է խոսեր, բայց այնպիսի իրականությունում ենք ապրում, որ մեր փաստաբանները շատ ծանրաբեռնված են եւ նոր աշխատանք է հայտնվում եւ չեն կարողանում նախատեսված հանդիպումներին գալ, բայց ես փորձեմ իրավական մասով ասել, որ փորձեր եղել են իրավական process-ներ սկսելու տարբեր անհատների կոնկրետ ատելության խոսքի դեմ, երբ որ ես կոնկրետ կարող եմ ասել, որ արցախցիների նկատմամբ ատելության խոսքի դեպքում մի քանի փորձ եղել է քրեական դիմել ենք, այսինքն որ հաղորդում ենք ներկայացրել, որ վարույթ ձեռնարկեն, սակայն մերժվել է։ Ես այդպիսի դեպք, որ վարույթը ընդունվել է եւ ընթացք է տվել, տեղյակ չեմ, ի տարբերություն այլ դեպքերի, երբ որ օրինակ իշխանությունների նկատմամբ է կամ այլ մարդկանց նկատմամբ է ատելության խոսք, գիտենք, որ այս դեպքում վարույթների եղել են, իսկ արցախցիների դեպքում նման վարույթ չի եղել, չնայած որ տեսնում ենք, որ ամենօրյա ռեժիմով ատելության խոսքը կա։ Հիմա մի քանի կարևոր եւ իրավական եւ ատելության խոսքի եւ իրավական խտրականության դրսևորումներին անդրադառնամ։ Պարոն Ստեփանյանը շատ ճիշտ նշեց, ես էլ էի մոտ առանձնացրել, որ ոչ միայն կա ատելության խոսք, այլ նաեւ կա ատելության խոսույթ։ Այսինքն մենք տեսնում ենք հիմնական նարատիվները, դա անշնորհակալ լինելու, թողնել փախնելու, մեր տղաները զոհվել են, դուք փախել եք եւ այլն, ջուր չտալու, այո, շնորհակալություն, մի բաժակ զինվորներին մի բաժակ ջուր չտալու, Հայաստանը չսիրելու եւ այլն, եւ միշտ կարող ենք զուգահեռ անցկացնել եւ տեսնել, որ այդ խոսույթը համակարգված առաջ է տարվում կամ օրվա իշխանությունների որևէ հայտարարություններից հետո կամ նախորդում է նման հայտարարություններին, այսինքն երբ որ հակաարցախյան որևէ հայտարարություն է պատրաստվում, դրան կամ նախորդում է նման խոսույթը կամ երբ որ որևէ միջադեպ է լինում, որտեղ հակաարցախյան խոսույթով են հանդես գալիս իշխանությունները, ինչպես տեսանք մետրոյի դեպքը, նաև Չարենցավանում էր կարծեմ, որ արցախցի չէր, բայց արցախյան խոսույթի մասին էր խոսում, Արցախի հաղթի մասին էր խոսում եւ մեղադրում օրվա իշխանություններին արդարացիորեն Արցախը տալու մեջ Արմինեն եւ որ Եվ նա էլ թիրախավորվեց, այսինքն այս դեպքում, երբ որ իրենք չէին սպասում եւ դրան չէր նախորդում խոսույթը, հաջորդեց խոսույթը եւ ատելության խոսքը հենց Արմինեի նկատմամբ, մյուս Արմինեի դեպքն էլ գիտենք մետրոյի, որ էլի այդ խոսույթը, այսինքն չէին կանխատեսում, որ նման իրավիճակ կլինի եւ նման իրավիճակում իրենք, որ քարոզչական խոսքի վարպետներ են, տանուլ կտան նման իրավիճակում եւ դրան հաջորդեց արդեն Արմինեի նկատմամբ թիրախավորված ատելություն եւ կեղծ խոսքի վերագրում, որ թքած ունեմ քարտեզի վրա, ներողություն եմ խնդրում ես իրենց խոսույթները կրկնելու համար, չի սիրում Հայաստանը եւ այլն, այնինչ Արմինեի խոսքից դրա հակառակ պատկերն ենք տեսնում։ Դրսևորումներին անդրադառնամ, բլոկադայի օրերից հիշում ենք, որ վարչապետի առաջին տիկինն էր մեղադրում արցախցիներին, որ տեսեք, դուք չեք թողել ես նոր տարվա միջոցառում անեմ, հիմա ձեր երեխաներին եք օգտագործում, որ շրջափակման դեմ պայքարեք, դա ձեզ հասնում է եւ այլն, մի քիչ ավելի ամփոփած եմ ասում, բայց միտքը նույնն է։ Այն դեպքում, երբ որ արցախցիները բլոկադայի մեջ են, շրջափակման մեջ են եւ սպասում են, որ
ամբողջ հայ ազգի ցանկացած ներկայացուցիչներից եւ Հայաստանից եւ Սփյուռքից եւ հատկապես օրվա իշխանություններից ով ունի ամենամեծ լծակը նման դեպքում պայքարելու պետք է լինի աջակցության փոխարեն տեսնում ենք ատելության խոսք։ Հաջորդը արդեն այս մոտ ժամանակների տեսնում ենք ինչպես է Ալեն Սիմոնյանը օրինակ թիրախավորում Արցախցի կին լրագրողին ասելով բամնայքրերի ինչու եք փախել այն դեպքում երբ որ միջազգային կազմակերպությունները միաբերան խոսում են առնվազն էթնիկ զտման մասին, շատերը էթնիկ զտման ցեղասպանության տարերով, շատերը հենց ցեղասպանություն են անվանում, այսինքն բոլորին հասկանալի է որ այնպիսի իրավիճակ է ստեղծել, որը այդտեղ խաղաղ գոյատևման հետ անհամատեղելի է, օրվա իշխանությունները մեղադրում են փախնելու մեջ, չկռվելու մեջ եւ այլն, հա էլի victim blaming-ի զոհին մեղադրելու քաղաքականություն ենք տեսնում եւ վերջին օրինակը կարող ենք Նիկոլ Փաշինյանին ասել, փախածներով չփորձեք ասել, որ ես Արցախ եւ շատ արագ իրեն ուղղեց Ղարաբաղ եմ հանձնել, այսինքն այն որ ոչ միայն նարատիվներն են նույնը, այդ նարատիվները շատ հաճախ են լսում ենք իշխանությունների կողմից եւ տեսնում ենք, որ որոշ իրադարձությունների նախորդում կամ հաջորդում են, կարող ենք հստակ ֆիքսել, որ արցախցիների նկատմամբ ատելության քարոզը դա համակարգված գործընթաց է օրվա իշխանությունների կողմից։ Եվ նորից եմ շեշտում ոչ միայն արցախցիների, այլ արցախյան թեմաների շուրջ է այդ ատելության քարոզը։ Արմինեի դեպքը նշեցինք, որտեղ թիրախավորում են նրան, երբ մեղադրում է Նիկոլ Փաշինյանին Արցախը հանձնելու մեջ, ուզում եմ մի դրվագի էլ շատ կարևոր ուշադրություն դարձնել, իհարկե հակաեկեղեցական կեցվածքը օրվա իշխանությունների միշտ ակնհայտ է, բայց հակաեկեղեցական արշավի այս ակտիվ փուլի առաջին արարը եղել է այն բանից հետո, երբ կաթողիկոսը Շվեյցարիայում բարձրացրել է արցախցիների վերադարձի խնդիրը, գերիների վերադարձի խնդիրը եւ հա արցախցիների իրավունքների ընդհանրապես հավաքական իրավունքների խնդիրը։ Էլի խոսքը երբ որ վերաբերվել է Արցախին եւ արցախցիների իրավունքներին, ատելության քարոզ եւ հակաեկեղեցական արշավ է սկսել։ Հիշենք, որ հենց առաջին արարը հակաեկեղեցական արշավի այդ ժամանակ է եղել։ Հիմա անդրադառնամ այլ հարցերի, որոնց շատ հաճախ բախվում են արցախցիները, իրավական խնդիրները։ Գիտենք, որ 2023 թվականի հոկտեմբերին ինչ որ որոշում է ընդունվել, որի արդյունքում արցախցիները հակասահմանադրական եղանակով զրկվել են քաղաքացի։ 3 կետ կարող եմ առանձնացնել, հա, ֆիքսելով, որ արցախցիները եղել են ՀՀ քաղաքացի միշտ, բացի այդ առաջնային, որ միշտ ունեցել են քաղաքացիությունը հավաստիացնող անձնագիր, ՀՀ անձնագիր, նաև պրակտիկայում, գործնականում տեսնում ենք, որ այդ անձնագրով աշխատել են տարբեր տեղերում, պետական համակարգում, անվտանգությունում, բոլոր այն տեղերում, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելը պարտադիր է, դիվանագիտական ծառայությունում եւ այլն։ Եվ նաև միականը, որ միշտ նշվում է, որ արցախցիները ընտրություններին չէին կարող մասնակցել համապետական, 2021 թվականին ունենք 124 դեպք, երբ արցախցիները իրենց արցախյան գրանցումով եւ իրենց 070 կոդով դիմել են դատարան իրենց Հայաստանի Հանրապետության համապետական ընտրությունների մասնակցելու իրավունքը վերականգնելու համար եւ բոլոր 124 դեպքերում արցախցիների Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելը հաստատվել է եւ նրանց տրվել է իրավունք մասնակցել ընտրություններին։ Այսինքն այդ ճամփորդական փաստաթուղթ եւ այլն դա հորինվածք է եւ եւս մեկ ձև է, գիտեք իրականում սա ոչ պաշտոնական տերմին ունի, իրավական բռնություն, փաստականների նկատմամբ իրավական բռնություն եւ եւս մեկ բռնության ձև է, որով տուժում են արցախցիները, այսինքն կա ատելության խոսքը, որը հոգեբանական բռնություն է եւ նաեւ կա իրավական բռնությունը։ Այսքանով էս փուլում։